Եթերում հոգևոր զրույցներ հաղորդաշարն է։ Իմ զրուցակիցն է արժանապատիվ Տեր Ղևոնդ Քահանա Մայիլյանը։ Այսօր մենք խոսենք մարդու ազատության մասին։ Օրհնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի։ Տեր Հայր, ազատության մասին ընկալումները զանազան են մեր իրականության մեջ եւ զանազան են եղել պատմության ընթացքում։ Ամեն մեկ ազատություն ասելով մի բան է հասկանում։ Խնդրեմ ներկայացրեք ազատության ընկալումը ըստ քրիստոնեական ուսմունքի։ Ինչ են հասկանում քրիստոնյաները ասելով ազատություն։ Շատ արթիական հարցադրում է, այն առումով, որ մանավանդ հիմա 21-րդ դարում, այս առաջին տարիներից են 21-րդ դարի, այդ խնդիրը վերստին ծագում է մեր առաջ եւ մենք դարձյալ եւ դարձյալ պետք է կարողանանք քրիստոնեական արժեհամակարգերը կամ քրիստոնեական բարոյական չափանիշները, այդ քրիստոնեական արժեքները վերստին քարոզել, վերստին ներկայացնել, վերստին սովորեցնել, որովհետև այսօրվա երիտասարդությունը կարծես թե հեռու է այդ արժեհամակարգից։ Տեխնոկրատիզմի այս զարգացման հետևանքով մեկ այլ արժեհամակարգ է ներմուծվում մեր ներկա իրականության մեջ։ Այնպիսի բաներ, որ 10 տարի առաջ մենք համարում ենք դաժան, երբ նայելով այդպիսի կադրեր, ես հիշում եմ մանուկ եղած ժամանակ, երբ մի որևէ ֆիլմ էի նայում, որտեղ դաժանորեն որևէ մեկին սպանում էին, ես աչքերս փակում էի, չէի կարողանում դա տեսնել։ Այսօր դա արդեն դաժանությունը, որ հեռուստաեթերներից թափվում է երեխաների վրա, սովորական բան է դառնում։ Այսինքն գալիս են խոսելու մի նոր արժեհամակարգեր, բայց սա տանելու է ավելի վատ ճանապարհով մարդկանց։ Ուստի վերստին անհրաժեշտ է խոսել մարդու ազատության, քրիստոնեական այս արժեքների մասին, թե մենք ազատություն ասելով ինչ ենք հասկանում եւ ինչ է իրականում իրենից ներկայացնում բուն ազատությունը։ Առաջին հայացքից, թե ինչ է ազատությունը, որ մարդ կարող է իր սեփական տրամաբանությամբ եզրահանգել, թերևս այն է, որ մարդ անի այն, ինչ որ ինքը ճիշտ է համարում, ինչ որ ինքը հարմար է համարում, դա անի, հնարավորություն ունենա դա անելու, ահա դա էլ ազատությունն է, այնպես չէ։ Ես փորձեմ տալ որոշ բարոյագիտական սահմանումներ այդ հասկացությունների, հետո տամ քրիստոնեական ընկալումներ այդ հասկացությունների, հետո տեսնենք ո՞րն է ճիշտը։ Այսօր բարոյագիտության մեջ կա երկու տեսակետ։ Առաջին տեսակետը նաև, որ կոչվում է դետերմինիզմ, դա հետևյալն է. մարդը ինքնին ազատ չէ, ինքը անում է այն, ինչ կանխորոշված է, սա դետերմինիզմն է։ Այսինքն մարդը իր առարկների համար, եթե որոշված է, թե նա ինչ պետք է անի, արդեն իսկ պատասխանատվության զգացում չունի։ Եթե ամեն բան որոշված է եւ ես անում եմ այն, ինչ արդեն որոշված է, հետեւաբար ես ինչու պիտի պատասխան տամ իմ այդ առածների համար։ Սա դետերմինիստական աշխարհայացքն է։ Այսինքն ինչ ասել է, ամեն բան որոշված է, որոշված է ում կողմից, որոշված է ինչպես։ Սա ուրեմն գալիս է ըստ այդ կրոնական պատկերացումների։ Դետերմինիստական պատկերացումները շատ բնորոշ են արևելյան կրոնական համակարգերին։ Դետերմինիստական պատկերացումներ կան, օրինակ, միջնադարում Սպինոզայի ուսմունքն է։ Դետերմինիստը Սպինոզան, եւ Սպինոզան քարոզում էր նա, որ մարդը թվում է, թե մարդը ազատ է, բայց ասում էր նա, որ մարդը ազատ չէ, թվում է նրան, որ ազատ է, մարդու ազատությունը թվացյալ է։ Եվ Սպինոզայի հայտնի քարի օրինակն է, որ ես կուզենայի նորից վերել։ Ասում է, մարդը նման է քարի, որին նետել են։ Մի պահ պատկերացրեք, քարը լեզու առներ եւ սկսեր խոսել։ Ինքը կասեր, որ ես ազատ եմ, թռչում եմ, ուր ուզում եմ, գնում եմ, ինձ խանգարող ոչինչ չկա, ոչտեղ որ ուզեմ, այնտեղ էլ կընկնեմ։ Մինչդեռ քարը իր այդ շարժումը արդեն նետողից էր կախված, արդեն իսկ դեռ այդ շարժումը չսկսած գիտեին, թե քարը ինչքան պիտի բարձրանա, ինչ արագությամ պիտի գնա եւ ուր պիտի գնի։ Սա դետերմինիզմն է։ Սրան հակառակ ուսմունքը, դե, բնականաբար կոչվում է բարոյագիտության մեջ ինդետերմինիզմ։ Սա էլ բացարձակ ազատությունն է, այսինքն մարդը ինչ ուզի կարող է անել։ Ուզում եմ այս շենքը քանդել, գնում եմ եւ քանդում եմ։ Ուզում եմ այս բանը անել, գնում եմ եւ անում եմ։ Սա ինդետերմինիզմն է։ Սա էլ դետերմինիզմի հակառակ այս տեսակետն է։ Եվ բնականաբար այս երկու գաղափարների շուրջն են
պարուրված հին աշխարհի բոլոր բարոյական այս ազատության գաղափարները։ Հայտնի օրինակ Էպիկուրյան դպրոցը։ Այդ Էպիկուրը ինչ է, այդ Էպիկուրյան դպրոցները ինչ էին քարոզում։ Նրանք քարոզում էին, որ կյանքի իմաստը դա վայելքների մեջ է, հաճույքների բավարարում։ Այս բառացի այդպես էլ կոչվում էր այդ դպրոցը՝ Էվդեմոնիզմ, հաճույքների բավարարում։ Այսինքն, կյանքի նպատակը նրանց համար հաճույքների բավարարում տալն էր։ Ուրիշ նպատակ չունեն կյանքում։ Այդ դեպքում, այսինքն, մարդ ինչ ուզի կարողանել։ Նա ուզում է այս տեղ բավարարում գտնել, նա պետք է այդ անի։ Ուզում է ուտել, խմել, քեֆանել, նա այդպես էլ պետք է անի։ Մենք մեր իրականության մեջ այսօր շատ Էվդեմոնիստների ենք հանդիպում, որոնց կյանքի նպատակը ուտել, խմել, քեֆանել։ Նայեք, եթե մարդ այդպիսի սկզբունքներով, ասենք, չի առաջնորդվում զգայական հաճույքների կամ մարմնավոր հաճույքների տրվելով, այլ ունի ինչ-ինչ գաղափարներ և ըստ այդ գաղափարների դրանց համեմատ է քննում, կշռադատում և որոշում է, թե իր կարծիքով որն է ճշմարիտը և անում է հենց դա։ Հիմա ես գալիս եմ այդ տեսակետին։ Իհարկե, կա նաև մեկ այլ դպրոց, այսպես կոչված, երբ մարդու կյանքը արդեն ոչ թե ինչ-որ բան անել կամ չանելն է, այլ մարդու կյանքը իմաստավորվում է այս կամ այն գաղափարի շուրջը, այս կամ այն սկզբունքի շուրջը, այս կամ այն նվիրման շուրջը, և ինքը արդեն ինչ-որ անում է, ելնում է այդ նպատակից, նա արդեն գիտի ինչ է ապրում, նա արդեն գիտի ուր է գնում, նա արդեն գիտի թե ինչու այս պետք է անել կամ նա չպետք է անել։ Սա ուրեմն քրիստոնեական առումով պաստորեն մարդու ազատությունը մենք դիտարկում ենք որպես դետերմինիզմի և ինդետերմինիզմի մեջտեղը։ Այսինքն, մարդը ինքը ազատ է, ինչ ուզի կարող է անել, բայց մարդու այդ ամեն ազատությունը սահմանափակված է։ Մարդը ոչ թե ուժեղ է նրանով, որ ինչ ուզի կարող է անել, այլ մարդը ուժեղ է նրանով, որ ինչ ուզի կարող է և անել, և չանել։ Այն հայտնի բարոյական բանաձևը գոյություն ունի, ես կուզենայի հիշեցնել այստեղ, որևէ արարք անելուց առաջ պետք է մտածել, անելուց հետո ուշ կլինի։ Այսինքն, այստեղ մենք հանգում ենք հետևել կարևոր գաղափարին, որ այսօր շատ մարդկանց մոտ բացակայում է պատասխանատվության զգացումը։ Եթե մարդ պատասխանատվության զգացում ունի, ուրեմն նա ենթակա է իր արարքներին, նա ինքը եթե որևէ բան է մտածում անել, ուրեմն ինքը երկար ժամանակ մտածել է և նոր այդ արարքը արել է, այսինքն այդ արարքի համար ինքը պատասխանատու է։ Քրիստոնյական ընկալումը հետևյալն է, մարդ իր բոլոր արարքների համար պատասխանատու է, մարդ ազատ է, ազատն Աստված այն օրից, նալբանդյան այդ հայտնի բանաստեղծությունը, ազատն Աստված մեզ ստեղծեց և մեր մեջ դրեց այդ ազատությունը, անգամ Ադամը ազատ էր ստեղծված և ինքը որոշեց, թե ինքը ինչ պետք է անի և ինքը գնաց այդ քայլին, ինքը իր արարքների պատասխանատուն էր։ Եվ հետևանքը եղավ այն, ինչ որ մենք արդեն գիտենք, իրականությունը, որի պտուղները այսօր մենք տեսնում ենք։ Ազատն Աստված ստեղծեց մարդու իր պատկերով, այո, այսինքն ազատ մարդ ստեղծեց, այո, և ուրեմն դուք ասացիք, որ ազատությունը սահմանափակվում է քրիստոնեության մեջ, ուրեմն եթե սահմանափակվում է, այլևս ո՞րն է ազատության իմաստը, ինչո՞ւմն է կայանում ազատությունը առհասարակ, եթե պիտի սահմանափակվի։ Ես ուրեմն տամ մի, դեռ մենք խոսում ենք սկզբունքների մասին, ես կարող եմ ասել, որ օրինակ Աստված ազատ է, բացարձակ ինդետերմինիստը, դա Աստված ինքն է, որտեղ ինքը ինչ ուզի կարող է անել, չէ՞։ Եթե ինքը ինդետերմինիստ է, բացարձակ առումով, մարդը չի կարող ինդետերմինիստ լինել, որովհետև մենք ունենք մեղանչական բնություն, մենք ինչ կարող ենք անել, ինչ որ ուզում ենք, բայց դա ճիշտ է թե սխալ է, սա հարց է դեռ, բայց Աստված իրեն թույլ է տալիս անել այն, ինչ ինքը ուզում է, որովհետև ինքը բացարձակ բարի է, մարդը բացարձակ բարի չէ, այդ առումով էլ մարդը քրիստոնյական ընկալումով բացարձակ ինդետերմինիզմը մարդուն բնորոշ չէ, եթե նա իրեն թույլ է տալիս ինդետերմինիզմը, դա արդեն սխալ ճանապարհ է։ Ադամի պարագան, Ադամը ազատ էր ստեղծված, բայց իր ազատությունը սահմանափակված էր նրանով, որ Աստված մեզ լավ ճանաչելով, ինքը այդ մեր ազատությունը սահմանափակեց, ոչ թե իր ուզածի համար, մեր օգուտի համար, այն պատվիրանը, որ տրվել էր մեր նախածնողներին, գիտեք այդ պատվիրանը, չուտել այդ պտուղից, որ եթե ուտեն այդ, նույն օրում օրը կմեռնեն, այդ պատվիրանը տրված էր ոչ թե Աստծո կմահաճույքի համար, այլ մեր օգուտի համար, բայց մենք
Այսինքն մեր նախահայրը Ադամը իմանալով հանդերձ այդ բանը նա կատարել խախտեց այդ պատվիրան, այս սա է նրա ազատությունը։ Քրիստոնեական առումով ես հիմա սահմանումն եմ տալիս ազատության, մարդը ազատ է ոչ թե որ ինքը կարող է ազատորեն անել այն ինչ ուզում է, այլ մարդու ազատությունը կայանում է նրանում, որ նա ունի ազատ ընտրելու իրավունք։ Սա է բուն ազատությունը քրիստոնեական, ոչ թե ինչ-որ բան անել չանելը, այլ ազատ ընտրելու իրավունք, ինքն է ընտրում ինչը անել, ինչը չանել։ Սա մեջ ենք ազատ։ Այսինքն, խնդրեմ, ինչ ասել է, ազատություն ընտրության իրավունքի առումով։ Դարձյալ Ադամին հիշենք, Ադամին տրված էր մեկ պատվիրան, բայց այդ պատվիրանը տրված էր ոչ թե որ Ադամը անվերապահորեն պետք է ենթարկվի, եթե ենթարկվեր իրեն օգուտ էր, բայց իրեն տրված էր ազատության հետևյալ ընկալումը, ինքը կարող էր ընտրել, ենթարկվել թե չենթարկվել, այսինքն ազատ ընտրելու իրավունքն է մեզ տրված, սա է քրիստոնյական ազատությունը, մարդը ազատ ընտրելու իրավունք ունի, ազատ ամեն բան անելու իրավունքը դա կարող է անել, բայց դա ճիշտ է թե սխալ, դա հարց է, մենք ունենք ազատ ընտրելու իրավունք, եւ Ադամը փաստորեն ընտրեց երկրորդ ճանապարհը, խախտեց այդ պատվիրանը, եւ հետեւաբար մենք այսօր պահանջենք մարդուց ինդետերմինիստական պատկերացումով ապրել, նշանակում է արդեն սխալ գործել։ Եվ Սուրբ Գրային ամբողջ պատմությունները մեզ բերում են այս սխալ ընտրության հետևանքի վերացումը։ Աստված իր որդուն ուղարկեց, մինչ այդ իր մարգարեններին էր ուղարկում, որոնք ամեն անգամ ստիպում էին, պահանջում էին մարդկանցից այս կամ այն անելու, ճիշտ ճանապարհ ընտրել եւ այլ եւ այլն։ Ազատությունը այդ ժամանակ կայանում էր ոչ թե անել այն, ինչ ուզում են հին կտակարանում, այլ ազատությունը այն էր, որ իրենք պետք է կարողանային ենթարկվել այն, ինչ իրենց տերն էր ասում։ Ուր տիրոջ հոգին է, այնտեղ է ազատությունը, ասում է ավետարանը, ուր տիրոջ հոգին, այնտեղ է ազատությունը, այսինքն որտեղ որ մենք կարողանում ենք հաղթել մեղքին, այնտեղ նաև բուն ազատությունը։ Բուն ազատությունը ոչ թե ինչ-որ մեղք գործելն է, որ ես այս ուզում եմ, այս անում եմ, այլ բուն ազատությունը այդ մեղքից հրաժարվելն է։ Սրանով մարդը ցույց է տալիս, որ ինքը կարող է տնորինել իր արարքները եւ ինքը կարողանա այդ արարքներին պատասխան տալ։ Մենք ազատություն ասելով չենք հասկանում, որ ինչ ուզենք կանենք, այլ հասկանում ենք, որ մենք ընտրում ենք, կարող ենք անել, կարող ենք չանել, եւ այդ ընտրությունը մերն է, մենք այդ ազատությունը ունենք։ Շատ լավ դերեր, սակայն արդյոք Աստծո պատվիրանների այդ բազմազանությունը չի ենթադրում ճնշում մարդու վրա, մարդու ազատության վրա։ Բացատրեմ միտքս, երբ մենք մեր առօրյա կամ աշխատանքային գործունեությունն ենք իրականացնում եւ որոշակի քայլեր ենք անում բնականաբար դրա համար, արդյոք մենք չպետք է առաջնորդվենք այն սկզբունքներով, այն նկատառումներով, որ անել այն, ինչը որ հարմար է մեզ, անել այն, ինչը որ ձեռնտու է մեզ, կամ ինչը որ շահեկան է այն գործի համար, որը մենք անում ենք, արդյոք դրանով չպետք է առաջնորդվենք։ Ես այլ տեսանկյունից ձեր հարցը ներկայացնեմ։ Ազատություն ասելով քրիստոնեական ընկալումով մենք հասկանում ենք հետևյալը, որ ազատությունը դա ճիշտ ապրելու բանաձևն է, ճիշտ ապրելու բանաձևը։ Ազատությունը նա չէ, որ մենք ապրենք այնպես, ինչպես որ մենք ուզում ենք, այլ ապրենք ճիշտ։ Իսկ ո՞րն է ճիշտը, դա մենք պետք է իմանանք ի վերուստ մեզ տրված իրավական այն համակարգով, որը կոչվում է օրենք։ Այսինքն բուն ազատությունը ոչ թե օրենքը խախտելն է, թեև այսօր շատ տարածում է գտնում այն սկզբունքը, որ օրենքը տրված է նրա համար, որպեսզի այն շրջանցեն, ինչպես եւ հաճախ մենք հանդիպում ենք հին կտակարանում, շատ օրենքներ էր տրված եւ փարիսեցիները հենց մտածում էին զանազան ձևեր այդ օրենքը շրջանցելու, բայց ավելի հեշտ չէր այդ օրենքին ենթարկվել, իհարկե հեշտ էր, բայց մարդը չէր ուզում ենթարկվել այդ օրենքին եւ մտածում էր զանազան ճանապարհներ շրջանցելու այդ օրենքը։ Մենք գրեթե նույն վիճակում ենք այսօր գտնվում, ուրեմն բուն ազատությունը ոչ թե օրենքը խախտելն է, այլ օրենքին ենթարկվելն է։ Իսկ օրենքը պետք է լինի ոչ թե մարդկային օրենքը, այլ աստվածային օրենքը։ Մեր Արարիչը ինքն է օրենք տվել մեզ, որպեսզի մենք ենթարկվելով այդ օրենքին, մեր օգուտն է դա, ոչ թե իր օգուտը, մեր օգուտն է, մենք կանենք այդ ձևով կապրենք, դա մեր օգուտն է։ Մի օրինակ բերեմ այս գաղափարը ավելի արտահայտիչ ներկայացնելու համար։ Վերցնենք էլեկտրոցանցի պատասխանատուն, որ նստում է, ասենք թե Երևանի ինչ-որ մի կետում, եւ ղեկավարում է
հոսանքի մատակարարումը։ Եվ բնակարաններից որևէ մեկում ինչ որ մեկը այն 220 վոլտանոց վարդակին ձեռք է տալիս եւ հարված է ուտում։ Այն ինչ մեղավոր է։ Այդ դիսպետչերը, որը մատակարարում են, նա ամենևին էլ մեղավոր չէ։ Նա տվել է օրենք, ձեռք մի տվեք։ Դա իր օգուտը չէ, դու կարող ես խախտել, դու կարող ես ձեռք տալ, դու կվնասվես։ Այդպես էլ մեր երկնավոր դիսպետչերը, այսպես կոչված մեր երկնավոր ուսուցիչը, տվել է իր օրենքները, դա մեր օգուտի համար է։ Եվ ազատությունը նա չէ, որ ես խախտեմ այդ օրենքը եւ ասեմ, ես խախտեցի այդ օրենքը, ես ազատ եմ։ Ես իհարկե կարող եմ խախտել այդ օրենքը, բայց դա ինձ վնաս է։ Ես ավելի իմ ուժը եւ իմ իմաստությունը ավելի ինձ հզորացնի, եթե ես ենթարկվեմ այդ օրենքին։ Վնաս է ինչով դեր այր, օրինակ գործնականում վնաս է, թե օգուտ է։ Իհարկե, իհարկե։ Գործնականում մեր տիրոջ մեզ տրված օրենքներին, երբ մենք չենք ենթարկվում, սա շատ հաճախ շատ մեկնիչներ նմանեցնում են սարի գագաթից մեկ փոքրիկ ձնագնդի ցած նետելուն։ Ինչպես Ադամը մեկ անհնազանդության պատճառով այսօր այս մեղքերի օվկիանոս եղավ, այնպես էլ հիմա, երբ մենք մեկ փոքրիկ բանին չենք հնազանդվում, այդ անհնազանդությունը գնալով ավելի մեծ ավերվածություններ է բերում մեր կյանքին, եւ մարդը կորցնում է իր աստվածային պատկերը եւ նմանությունը։ Մենք մեր մեջ աստծո պատկերը եւ նմանությունն ենք կրում, եւ մեր ազատությունը պետք է ուղված լինի այդ պատկերը եւ նմանությունը վերականգնելու, վերահաստատելու։ Ամեն անգամ, երբ մենք խախտում ենք մեր տիրոջ պատվիրանները, ամեն անգամ, երբ մենք չենք ենթարկվում նրա պատգամներին, իսկ նրա պատգամները մեր օգուտի համար են, նա օրինակ իր առաջին քարոզներում մեր տերը ասաց Երանի հոգիով աղքատներին, ինչու Երանի, որովհետև նրանք պիտի Աստծուն տեսնեն, տալիս է այն բանաձևը, որին ենթարկվելով մենք պետք է իմաստավորենք մեր կյանքը։ Ընդհանրապես բարոյագիտության մեջ այս կարգի հարցերի պատասխանների ամբողջական պատկերացում կազմելու համար մենք պետք է հստակ իմանանք կյանքը, կյանքի իմաստը, կյանքի նպատակը, ո՞րն է քրիստոնյա կյանքի նպատակը։ Քրիստոնյա կյանքի նպատակը դա մեր տիրոջ դատաստանի առաջ կանգնելն է եւ այդ դռներով անցնել դեպի հավիտենական կյանք։ Սա քրիստոնյայի վերջնական կետն է։ Ինչպես մեր հավատամքը ամեն կիրակի, երբ ընթերցվում է եկեղեցիներում, նա է ասում, որ մենք սպասում ենք, որ մեր տերը պիտի երկրորդ անգամ գա եւ բոլորը կանգնելու են դատաստանի առաջ իրենց բոլոր արած եւ չարած գործերի համար, պատասխան տալուց հետո նոր հավիտենական կյանք կամ հավիտենական տանջանք։ Ուրեմն այդ նպատակը ունենալով հանդերձ, բուն ազատությունը նա է, որ մենք այդ նպատակին հասնենք։ Ինչ օգուտ, երբ մեկը ասի, օրինակ այսպիսի բան, ես այդ գնացքից ուշացա 1 րոպե, մեկ ուրիշն էլ ասի, այս գնացքից ուշացա 20 րոպե, երկուսն էլ ուշացան, ինչ տարբերություն։ Այսինքն փոքր մեղք եւ մեծ մեղք հասկացողություն քրիստոնեության մեջ անշուշտ կա, բայց արդյունքը նույնն է։ Երկուսն էլ կորցնում են իրենց աստվածային պատկերը եւ նմանությունը։ Պաստորեն պատգամն այստեղ այն է, որ ազատությունը չօգտագործել չարի համար, մեղքի համար։ Մեղքի համար։ Այն ինչ արեց մեր նախահայրը Ադամը, դրա համար էլ այդ ընդհանրապես մեղք կոչվածը հենց իր անունով էլ մինչեւ հիմա կոչվում է ադամական մեղք կամ սկզբնական մեղք։ Այսինքն մարդու մեջ ծնունդով գալիս է սկզբնական մեղքը եւ ինքը արդեն իսկ լատիներեն հումանում errare est, մարդը սխալական է, մարդը հակված է դեպի սխալը։ Այս շատ լավ բանաձև է, այս առումով, որովհետև մենք չենք կարող արդեն indeterminist լինել։ Պատկերացրեք, եթե մենք indeterminist լինենք եւ մեր բոլոր արածները լինեին սխալ, ինչի կնման վերած կյանքը։ Այդպես կարծեցին 60-ական թվականներին անցյալ դարի այդ հիպիների շարժումը, որոնք քարոզեցին սեռական ազատություն, քարոզեցին ամեն ինչի ազատություն, բոլոր բարոյական չափանիշները դրանք խեղճացնում են մարդուն, ոտնահարում են մարդու ազատություն եւ այլն եւ այլն, արդյունքը եղավ իրեն սպասեցնել չտվեց։ 10 տարի հետո մի ահավոր չարիք աշխարհ եկավ, որ այսօր հայտնի է այդ միավ ձիահը, որը սարսափելի հիվանդություն է մեր, այսինքն այդ արածների համար։ Խոսքը սպիդի մասին է։ Այո, հայերեն միավ ձիահ։ Սա հետևանքներ այդ ազատության սահմանները խախտելու։ Մեր տերը մեզ ասում է,
այս բանը մի արա, դա մեր օգուտի համար է, եթե մենք խախտեցինք, բնական է, պատիժը մենք պետք է կրենք։ Ուրեմն, ամփոփելով կարող եմ ասել, որ բուն ազատությունը նա է, էլի գալիս ենք ավետարանին, ուր տիրոջ հոգին է, այնտեղ է ազատությունը։ Այսինքն, երբ մենք գործում ենք տիրոջ հոգիով, երբ մենք գործում ենք մեր տիրոջ պատգամների համաձայն, երբ մենք ապրում ենք քրիստոնեական չափանիշների համեմատ մեր կյանքը, մեր կյանքի զանազան դրվագներում, զանազան դիպվածներում որոշում ենք ճիշտ այնպես, ինչպես ավետարանն է մեզ թելադրում, մենք ապահովված ենք։ Սա է բուն ազատությունը։ Ազատությունը նա չէ, որ ես ինչ ուզեմ կանեմ, անգամ օրինակ Աստված այդ առումով սահմանափակ է, թեև մի քիչ կարող է տարօրինակ հնչել, Աստված իհարկե ամենակարող է, բայց իր ամենակարողությունը սահմանափակ է։ Ինչով է սահմանափակ? Նա չի կարող մեղք գործել, այս առումով սահմանափակ է, որովհետև իր սրբությունը թույլ չի տալիս Աստծուն մեղք գործելու, այս առումով է նա սահմանափակ։ Աստված չի կարող ստիպել մեզ, որ մենք սիրենք մեկին, Աստված չի կարող ստիպել մեզ, որ մենք սիրենք մեր ընկերոջը, նա ասում է, սիրիր քո ընկերոջը, դա քո օգուտի համար է, բայց նա չի ստիպում մեզ, եթե նա ստիպեր, մենք արդեն չենք լինի ազատ, այլ կլինեինք խամաճիկներ, ռոբոտներ, սա արդեն ազատություն չէ։ Պաստորեն, Աստված ոչ միայն տվել է այդ ազատ կամքի իրավունքը մարդուն, այլև հարգում է այդ իրավունքը և մեր կյանքի փորձառությամբ ամեն օր, ամեն մեր քայլափոխի կարող ենք համոզվել դրանում, կարող ենք և բարին ընտրել, և չարը ընտրել։ Ոչ միայն դա, այլ նաև իր ամեն տված մեզ պատգամների մեջ պետք է տեսնել այդ հատիկը, այդ բարության, այդ սրբության հատիկը, երբ Աստված պատվիրում է մեզ սիրել մեր մտերիմներին, ինչու պետք է սիրենք, որովհետև մենք նրա մեջ պիտի տեսնենք այն, ինչ կա մեր մեջ, մենք նրա մեջ պիտի տեսնենք Աստծո պատկերը և նմանությունը, այն, ինչ մենք ունենք, եթե դա մենք տեսնենք, մենք անշուշտ չենք կարող նրան չսիրել, եթե մենք դա տեսնենք, անշուշտ մենք սիրենք բոլորին, սա է քրիստոնեական այն պատգամը։ Եվ ավելին թերևս այստեղ ոչ միայն դրվում է այդ ընտրության իրավունքը մարդու առջև, մարդ ընտրության առջև է դրվում, այլև ասում է, ահա բարին և չարը քո առջև դրեցի, բարին ընտրիր, որպեսի ապրես, այսինքն նաև հորդորում է բարին ընտրել, ոչ միայն ընտրության հնարավորություն է տալիս։ Այո, ուրեմն բուն ազատությունը ընտրելու ազատությունն է, մենք ազատ ենք ընտրելու մեջ, մենք կարող ենք ընտրել այն, ինչ որ մենք ուզում ենք, բայց մենք մեր ընտրության համար պետք է պատասխան տանք, ունենանք այդ պատասխանատվությունը։ Եվ ես կուզենայի հիշել այստեղ դարձյալ մեկ բանաձև, նույնպես որ հայտնի է ավետարանից, այդ ոսկե կանոնը, որը շատ լավ բնորոշում է, թե ինչպես մարդ պետք է ապրի։ Այսինքն, ավետարանը, Սուրբ գիրքը ոչ միայն մեզ թելադրում է այս անել, այն անել կամ այս չանել, նաև մեզ թելադրում է, թե ինչպես դա անել։ Սա մի բանն է, որ կտակար է ամեն մեկին, կյանքի բոլոր ժամանակներում։ Եթե սիրելը դա մարդու չի առաջնորդում ինչ-որ գործնական քայլերի, բայց մենք ունենք ոսկե կանոն, դա Մատթեոս ավետարանի 7:12-13 համարներն են, որը մեզանից պահանջում է անել, այսինքն հավատքը առանց գործերի մեռած է, ինչպես ասում է Հակոբոս Առաքյալը, հավատքը պետք է գնա այդ գործերով, այդ ոսկե կանոնը հետևյալն է, ես գիտեմ, որ բոլորը գիտեք, դուք էլ գիտեք, այն ամենը, ինչ ուզում ես, որ ուրիշները քեզ անեն, դու արա։ Այս կանոնը մեզ ստիպում է պասիվ վիճակից անցնել գործուն, գործունեության։ Ես ինչ եմ ուզում, որ իմ ընկերը ինձ անի, ես ուզում եմ, որ ինքը ինձ բարի կանի, ուրեմն ես չպետք է սպասեմ իմ ընկերոջ ինձ բարի անելուն, որ ես նրան բարին բարիով պատասխանեմ, ես պետք է ինքս դա անեմ։ Շնորհակալություն Տեր Հայր, թույլ տվեք սրանով եզրափակել մեր այսօրվա զրույցը մարդու ազատության մասին։ Իմ զրուցակիցներ արժանապատիվ Տեր Ղևոնդ Քահանա Մայիլյանը։ Հիշեցնում եմ, որ ձեր նկատառումներն ու առաջարկությունները կարող եք ուղղել 54-88-70 հեռախոսահամարով կամ հետևյալ էլեկտրոնային հասցեով ara@vem.am։ Օրհնեցեք Տեր Հայր։ Աստված օրհնի։